Կորոնավիրուսով վարակված անձանց թիվը ավելանում է։ Նոր վարակվածները կրկին Էջմիածնում տեղի ունեցած հայտնի նշանադրության արարողության մասնակիցներն են։ Հետևաբար նախարարը հորդորում է չանհանգստանալ։ Դրանք լինելով նույն խմբից եւ արդեն ի սկզբանե մեկուսացված լինելով, շատ կանխատեսելի զարգացում է եւ կառավարելի զարգացում է։ Այս երկու նոր դեպքերն ու եղել են մեր կողմից մեկուսացված անձանց շրջանում, ունեցել են թեթև ջերմություն, գանգատներ, տեղափոխվել են ինֆեկցիոն հիվանդանոց, որտեղ որ դրվել է ախտորոշումը տեստի միջոցով։ Տարբեր եղանակներով մինչև օրս մեկուսացվել է 200 քաղաքացի, ինչ սկզբունքով են առողջապահության նախարարության աշխատակիցները մեկուսացնում մարդկանց։ Պետք է պարտադի շփված լինեն, սերտ շփում ունեցած լինեն հաստատված ախտորոշումով պացիենտի հետ։ Եվ կարող եմ ուրախությամբ ասել, որ Էջմիածնի դեպքի համաճարակաբանական հետազոտությամբ հայտնաբերել ենք գրեթե բոլոր շփվածներին եւ այդ աշխատանքները շարունակվում են եւ մեկուսացրել ենք նրանց եւ հույս ունենք, որ նրանց մոտ մեկուսացվածների մոտ իհարկե դեպքեր չեն հայտնաբերվի, չի հաստատվի հիվանդությունը, սակայն եթե նույնիսկ հաստատվի, նրանք արդեն մեկուսացված են։ Ըստ այդմ նախարարը իրավիճակը համարում է կառավարելի, միևնույն ժամանակ հորդորում է հետևել պաշտոնական լրահոսին եւ նախարարության կոչերին։ Օգտագործել առիթը ընտանիքի հետ ավելի շատ անցկացնելու համար մեր սեփական տներում եւ քիչ շփվել մեր մյուս համակարգացների հետ, չհաճախել հանրային միջոցառումների, հնարավորության դեպքում դրանք հետաձգել որոշ ժամանակով, մի քանի շաբաթով, մինչև մեկ ամիս ժամանակով, տեսնենք համաճարակաբանական վիճակը ինչպես է փոխվում, այսինքն ոչ տա բոլոր հանրային միջոցառումները խստորեն խորհուրդ եմ տալիս, եթե այդպես կարելի է ասել, հետաձգել։ Իսկ եթե անխուսափելի է տնից դուրս գալը, պետք է պահպանել սոցիալական հեռավորությունը 1-2 մետր, զերծ մնալ ձեռքսեղմումներից, գրկախառնություններից եւ իհարկե պահպանել անձնական հիգիենան։ Չենք մոռանում մեր բոլորիս անձնական սոցիալական պատասխանատվության մասին այս վարակիչ հիվանդության դեմ պայքարի գործում և պահպանելով այդ պարզ կանոնները այս փոքրիկ արտակարգ իրավիճակում փորձում ենք ազգովի դրա դիմաց առնել, ինչպես որոշ երկրներում դա թեկուզ դժվարությամբ սակայն ստացվել է։ Այս պահի դրությամբ հանրապետությունում կա 15 կորոնավիրուսով վարակված անձ, որոնցից միայն մեկի մոտ է առկա թոքաբորբ։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։